Սոկոլ մեդիա գրուպը ներկայացնում է. Ինչն է մտահոգում և ինչն է ուրախացնում կին քաղաքական գործչին, ինչի մասին է երազում և ինչ է սիրում երկիր ներկայացնող դիվանագետը, որտեղ են խաչվում Իրաքի և հայ հնագույն ժողովուրդների ազգային դիմագծերը, գուցե խոհանոցում, Իրաքի դեսպան Ահլամ Ալ-Գայլանին աշխարհի խոհանոցում, հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։